գնալով Հայաստանը շտապում է եւ փորձում է պայմանագիրը ստորագրելու ամսաթիվը մոտեցնել։ Տպավորություն ունեմ, որ Հայաստանի իշխանությունները փորձում են մինչեւ ընտրություններ ամեն գնով հասնել պայմանագրի ստորագրմանը, եւ Ֆիդանի այս հայտարարությունը նաեւ դրա մասին է խոսում։ Մենք գիտենք, որ Հայաստանը պատրաստվում է պաշտոնապես նաեւ Էրդողանին հրավիրել Երևան, եւ չի բացառվում, որ եվրոպական համայնքի, Եվրոպական միության եւ նաեւ միության անդամ չհանդիսացող, օրինակ, Մեծ Բրիտանիայի առաջնորդների այդ ներկայությունը կարող է իրապես այդ մասով բեկում մտցնել։ Դա էապես կազդի իհարկե ընտրություններում թե իշխանության ռեյտինգի վրա եւ նաեւ քաղաքական իմաստով վերջ կդնի հակամարտությանը, եթե հնարավոր լինի, օրինակ, Երևանում ստորագրել այդ պայմանագիրը։ Եվ կարծես Հայաստանը այս իմաստով քայլեր է անում, որպեսզի սահմանադրության փոփոխության պահանջը Ադրբեջանը դնի մի կողմ եւ, օրինակ, մյուս ուղղություններով Հայաստանի այս ընդառաջ քայլերը ավելի, ուրեմն, մոտեցնեն եւ հակեն Ադրբեջանին, ուրեմն, ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Կարծում եմ, դա այսօր Հայաստանի իշխանություններին հուզող ամենաառանցքային հարցն է։